ցանկացած բայ, մեզանից ցանկացած մեկի խոսքը, ցանկացած անգամ բառը չավարտած, ու այստեղ դրա իրավունքը, դուք բազմաթիվ անգամ, այս 3-4 օրվա ընթացքում, ուրեմն ցանկացած բայի հայտարարությամբ հանդես եք եկել, հայտարարությամբ եմ հանդես եկել, բան դատարանի գործողությունների դեմ առարկություններ, բայց ես ինձ թույլ չեմ տվել որևիցե մեկի խոսքը ընդհատել կեսից, վեր կենալ ու բռի ձևով միջամտել։ Չափի մեջ է մանալը։ Ես ինձ թույլ չեմ տվել բռի ձևով միջամտել։ Ինչ պատճառ ասեցի։ Չափի մեջ եմ։ Ձեր չեմ բռի ոչ ոք չի կարա դա։ Բայց դատարանը չառնակ է։ Այո։ Ոչ էլ անում բոլոր մասները ինչ-որ ինչ որ գումերի են ցածրացությունները։ Իսկ Այդ թվում ձեր և ձեր պաստաբանների ներկայացած բոլոր պաստարակների առնչության։ Եվ բացարձակ կարիքի չկա, ցույց տալու դատախազությանը, թե երկիր պետք է գտնեն կամուլինը, առավելևս վերջին ձեր արտահայտություն։ Ես կոչ եմ անում բոլորի մաքուր իրավական դաշտում, առանց ուզական արտահայտությունների ես դիտողությունը ներկայացնել։ Ձեր մեղադրականը իրավական դաշտի հետ ընդհանրապես կապ չունի, ինչ ուզեմ նայել ասելու եմ, և նստած լսելու եմ, սոր։ Ուրեմն հարգելի դատարան, ինչ ուզեմ գործի վերաբերյալ ասելու եմ, կարող ես պաշտպանվելու իրավունքի զրկ։ Ուրեմն հարգելի դատարան, յուրաքանչյուր կողմ իրավունք ունի անել հայտարարություններ, յուրաքանչյուր կողմ իրավունք ունի առարկել ձեր գործողությունների դեմ, բայց նախ դատարանին ոչ թե կողմը կողմին, երկրորդը սպասում եմ մյուս կողմը ավարտել, ինչ որ ուզում է ասել, իրա մտքերը աշխատում է չմոռանալ, մինչև որ մյուս կողմը ավարտի, նորին իրա մտքերը սկսի շարադրել։